Ցուցադրման հովանավոր Ալյուր Նալբանդյան։ Սորենի հտնտիր հսկեր, արտադրության նորագույն տեխնոլոգիաներ։ Մենք ստանում ենք ալյուր միմիայն ամբողջահատիկ ցորենից։ Չենք օգտագործում վնասակար հավելումներ։ Արտադրանքը պարտադիր լաբորատոր փորձակնության է անցնում, որից հետո միայն սպառողին է հասնում ստանդարտներին համապատասխանող էկոլոգիապես մաքուր բարձր կարգի ալյուր։ Նալբանդյան ալյուր, առողջ սնունդ, առողջ ընտանիք։ Այն ինչ վրիպում է շատերի աչքից հայտնվում է անցուդարձի խոշորացույցի տակ ողջույն ես Արե Գրիգն եմ, կենտրոնի եթերում հոկտեմբերի 26-ի անցուդարձն է։ Նախորդին արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը հարցազրույց էր տվել BBC լրատվական ծառայության Hard Talk հաղորդմանը, որի ընթացքում քննարկվել են մի շարք հարցեր կապված արտաքին եւ ներքին հիմնախնդիրների հետ։ Եթե փորձենք գնահատել եւ վերլուծել Մնացականյանի հարցազրույցը, ապա ակնհայտ է, որ մեղմ ասած հարցազրույցը չափազանց անհաջող էր։ Ոստի պատահական չէ, որ ԶԼՄ-ները Երևանից հեղեղված են արտգործնախարարին սուր քննադատության ենթարկող հրապարակումներով։ 168 AM-ում կարդում ենք. Մնացականյանը չկարողացավ վիցույց դնել Ադրբեջանի ահաբեկչական քաղաքականությունը, որը կիրառվում է Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Սակայն այս պարագայում պետք է ընդգծենք, որ նախարարի այս անատամ հարցազրույցի հիմնական մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, ով իր անընկալելի եւ անլուրջ հայտարարություններով եւ ձախողված քաղաքականությամբ ոչ միայն Մնացականյանին, այլեւ իր ողջ քաղաքական թիմին դարձրել է ոչ միայն ներքին, այլեւ միջազգային հանրության ծաղրանքի ու հեգնանքի թիրախ։ Հարցազրույցի հենց մեկնարկին պարզել, որ հաղորդավարը տրամադրված է թեժ հարցազրույցի եւ նախարարի հենց առաջին իսկ պատասխանը լրագրողի մոտ սկզբում զարմանք, ապա հեգնանք առաջացրեց։ Ինչին էլ հետևեց տրամաբանական հարցադրումը, իսկ դուք հին թիմի անդամ չեք, ինչպես կարող եք խոսել նոր արժեքների եւ նոր քաղաքական մոտեցումների մասին։ Հասկանալի է, որ Սթիվեն Սաքուրը, ով լրագրության մեջ մոնստրի համբավ ունի, ամենայն խորությամբ էր պատրաստվել այս հարցազրույցին, քանի որ ունի բազմամյա փորձ եւ միջազգային քաղաքական իրադարձություններին հետևում է տևական ժամանակ։ Բնական է, որ հաղորդման ձևաչափն այնպիսին է, որ հարցերը պետք է լինեին սուր եւ կծող, բայց այստեղ մի տարական հարց է առաջանում։ Հարգարժան նախարարը, որն ունի բազմամյա դիվանագիտական փորձ եւ բնականաբար սովոր է միջազգային լսարանի առջեւ հանդես գալ ելույթով, միթե չգիտեր, որ պետք է խորքային պատրաստվել հարցազրույցին նման անհարմար իրավիճակում չհայտնվելու համար։ Չնայած մեծ հաշվով պրոֆեսիոնալ դիվանագետը չունի նախապատրաստության կարիք, քանզի նա պարտավոր է ցանկացած հարցի տալ, եթե ոչ կոնկրետ, ապա հոդաբաշխ դիվանագիտական պատասխան։ Ցավոք, մենք ականատեսը չեղանք այդ պրոֆեսիոնալիզմին, մեր հարգարժան արտգործնախարարը նախ կուլ տվեց, ասել է, թե ընդունեց Սաքուրի կողմից հնչեցված այն ձևակերպումը, թե հարցականից վեր է, որ հայ ժողովուրդն ապրում է այդ տարածքում, բայց այդ տարածքը հայկական չէ, այսինքն ինչ ընդունեց, որ մեր զինված ուժերը չարաշահումներ են թույլ տվել, նա իր երկար եւ կրկնվող խոսքում ոչ մի բառ չասաց Արցախի բնակչության ինքնորոշման իրավունքի, Ադրբեջանում պետական մակարդակով քարոզվող հայատյացության ի վերջո ապրիլյան ռազմական գործողությունների եւ Ադրբեջանի մեր քաղաքացիական եւ զինվորական անձանց նկատմամբ իրականացրած վայրագությունների, խոշտանգումների, գլխատումների մասին։ Կարող ենք տրամաբանել, որ եթե ընդամենը մի փոքր ավելի փորձառություն ունեցող լրագրողին տված հարցազրույցում է նման ցայտնոտային իրավիճակ, ապա ինչ կարող է լինել դրընփակ բանակցությունների ժամանակ, պատկերացնելն անգամ սարսափեցնում է։ Դժվար թե արտաքին գործերի նախարարը չգիտեր, թե ուր է գնում, ինչ հաղորդման է մասնակցելու եւ հնարավոր ինչ հարցեր կարող էին շոշափել այնտեղ։ Ուստի նա պետք է լավագույնս պատրաստվեր դրան։ Հակառակ պարագայում կամ չպետք է գնար այդ հաղորդման ընդհանրապես, կամ եթե չունես մտքի ճկունություն եւ պողպատեն նյարդեր, ինչ գործ ունես արտգործնախարարի աթոռին։ Կարդում ենք 168 AM-ում։ Ինչ են գրել թերթերն այսօր, հոկտեմբերի 26-ի մամուլի անցուդարձը աչքի կանցկացնենք միասին։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբուլոյանին մեղադրանք կառաջադրվի։ 168 ժամ թերթի տեղեկություններով ազգային ժողովի աշխատակազմի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում 3 հատուկ հնչական ծառայությունում հարցակնվել է ազգային ժողովի քարտուղարության երկարամյա պետ Թաթուլ Սողոմոնյանը։ Վերջինս հաստատել է թերթի տեղեկությունը, հավելելով, որ որևէ կարգավիճակ ինքը չունի։ Հարցին, թե ինչ հարցեր են իրեն տրվել, նա պատասխանել է, որ չի կարող ասել, քանի որ նախաքննական գաղտնիք է։ Դրա համար մարտիկ ստորագրում են, չէ՞, ասել ազգային ժողովի վերջին 25 տարիների քարտուղարության ամփոփող պետը։ Հավելենք, որ թերթի տեղեկություններով 3-7 օրը մեղադրանք է առաջադրվելու ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանին, սակայն կալանավորման միջնորդությամբ ՀԿՑ-ն հանդես չի գա։ Արա Բաբլոյանին մեղադրանք առաջադրելու ՀԿՑ-ի տրամաբանությունը թերևս հասկանալի է, քանի որ այլապես Արսեն Բաբայանին կալանքի տակ պահել չեն կարող։
ցուցմունք թե դասախոսություն։ Բացառիկ մանրամասներ Գագիկ Հարությունյանի ցուցմունքից ժողովուրդ թերթը գրել է։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանի եւ ԱԺ աշխատակազմի ղեկավարի տեղակալ Արսեն Բաբայանի նկատմամբ հարուցված քրգործով հոկտեմբերի 24-ին ՀԿՑ-ում վկայի կարգավիճակով հարցաքննվել է նաեւ ՍԴ նախկին նախագահ Գագիկ Հարությունյանը։ Ժողովուրդ օրաթերթին բացառիկ մանրամասներ են հայտնի դարձել Հարությունյանի եւ ՀԿՑ քննիչների զրույցից։ Քննիչները հետաքրքրվել են թե երբ է ՍԴ-ից իր հրաժարականի դիմումը ուղարկվել ԱԺ։ Ըստ թերթի լուրերի Հարությունյանն ասել է, թե հրաժարականի դիմումը գրել է մարտի 1-ին, բայց իրեն հայտնել են, որ այն ԱԺ-ը է հանձնվել մարտի 2-ին։ ՀԿՑ քննիչը Հարությունյանին ներկայացրել է Արսեն Բաբայանին մեղադրանք առաջադրելու իշխանության յուրացման բոլոր հանգամանքները, բայց Հարությունյանը հղում անելով մի շարք օրենքների բավականին երկար, մի քանի էջ պարզաբանում է ներկայացրել, հիմնավորելով, թե սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնի յուրացում չէր կարող լինել։ Ամեն ինչ կատարվել է օրենքով։ ՀԿՑ քննիչները թերթի տեղեկություններով նրա ցուցմունքը դասախոսություն են որակել։ Նիկոլ Փաշինյանը իրավապահներին հանգիստ չի տալիս, հրապարակ թերթը գրել է։ Իրավապահ մարմինների ղեկավարները սկսել են մտերիմների շրջանում դժգոհել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն իրենց հանգիստ չի տալիս, կարող է անգամ կեսգիշերն անց գիշերվա ժամը 3-ին կամ 4-ին զանգահարել ուժային մարմինների ղեկավարներին եւ հանձնարարականներ տալ, փոխանցել կարևոր գործով այդ պահին իր հիշած կամ ձեռք բերած տեղեկությունը կամ նկատառումը, երբեմն ընդամենը հետաքրքրվել որևէ գործի ճակատագրով։ Գուցե Նաիրի Հունանյանն ազատության դիմաց ասելիք ունենա, ով էր այդ ոչ իրի պատվիրատուն, ժողովուրդ թերթը գրել է։ Վաղը լրանում է հոկտեմբերի 27-ի ոչրագործության 20 տարին։ 1999 թվականի հենց այդ օրը կառավարության ընդհարձու պատասխանի ժամանակ ազգային ժողովում զինված խումբը Նաիրի Հունանյանի գլխավորությամբ ներխուժելով խորհրդանի նիստերի դահլիճ իրականացրեց աննախադեպ ոչրագործություն, ահաբեկություն, ըստ էության գլխատելով պետությունը։ Դավադիր Գնդակի զոհ դարձան 8 պետական գործիչներ, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը, խորհրդանի փոխնախագահներ Յուրի Բաղչյանը և Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը և Արմենակ Արմենակյանը, նախարար Լեոնարդ Պետրոսյանը։ Երկու տասնամյակի հանրությանը պարսչի դառնում, ովքեր էին այդ սպանդի հեղինակները, ոչրագործության իրական կազմակերպիչները, մինչև որ սպնդումներն են, թե պատվիրատուներ չկան, հանցագործներն իրենք էլ հենց այդպես են մեկնաբանել։ Բայց անշուշտ անարժանահավատ պարզունակ մեկնաբանություն է։ Ահաբեկչական խումբը մուտք էր գործել երկրի ամենախիստ կերպով հսկվող պետական տարածքներից մեկը, զինված հասնելով մինչև Քորթանի նիստերի դահլիճ, ոչիրը մինչև վերջ հասցնելով, հագուր տալով հրեշավոր մտքի փայլատակմանը, գնդակահարված պարապետի գլխին զենքի խզակոթով հարվածելով։ Ողբերգությունից երկու տասնամյակ անց փաստ է, որ այս գործով վկաներից 10-ը, որոնք շատ որոշակի տեղեկություններ ունեին հոկտեմբերի 27-ի մասին, այսօր չկան։ Պարագլուխ եղբայրներ Նաիրի և Կարեն Հունանյանների մորը Նատելա Գալստյանին 2012 թվականին գետում խեղդված գտան։ 2004-ին ԱԺ շենքում կախվելու միջոցով ինքնասպան եղավ գործով վկա Հասմիկ Աբրահամյանը։ Նա ԱԺ արձանագրային բաժնի աշխատակից էր։ Գործով կարևորագույն վկա հանրային հեռուստառադիո ընկերության խորհրդի նախագահ Տիգրան Նաղդալյանն էր սպանվել 2002-ին հենց իր տան շքամուտքում։ Անցած տարի հոկտեմբերի 27-ին վարչապետ Փաշինյանը հայտարել է. «Ըստ Հայաստանի օրենսդրության գործը վերսկսելու համար նոր հանգամանքներ են պետք. Տվյալ պահին չեմ կարող ասել այդպիսի հանգամանքներ կան թե ոչ. Հիմա թերևս կան, նոր իրավիճակ է»։ Հանցախմբի պարագլուխ Նաիրի Հունանյանը, որը ՑՄ ազատազրկման է դատապարտվել, դիմել է պայմանական վաղաժամկետ ազատարձակման համար։ Գուցե ազատության դիմաց ասելիք ունենա, որը կարող է դառնալ նոր Երևան եկած հանգամանք, հետևաբար նաև քրգործի քննության նոր հիմք։ Սորոսականներն անցնում են գրոհի, հրապարակ թերթը գրել է։ Սորոսական ՀԿ-ներին եւ լրատամիջոցներին օրեր առաջ հստակ հրահանգ է իջեցվել, քանի որ մարտի 1-ի գործը դատարանում փլվելու է եւ հնարավոր չի լինելու այդ մեղադրանքով մեղադրական դատավճիր կայացնել։ Ոստի հարկավոր է բարձրացնել եւ առաջ տանել հոկտեմբերի 27-ի թեման։ Այս թեմայով հնարավոր կլինի եւ գործը վերաբացել եւ կոնկրետ մարտկանց մեղադրանքներ առաջադրել եւ Ռոբերտ Քոչարյանի նստելու հարցը լուծել, որը Նիկոլ Փաշինյանի համար կենսական խնդրի է վերածվել եւ հանրային աջակցություն ստանալու էժան դիվիդենդ ներշահել։ Հենց այդ հրահանգի շրջանակներում են, որ որոշ լրատվամիջոցներ վերջին օրերին ակտիվորեն ձեռնամուխ են եղել հոկտեմբերի 27-ի թեմայի թեժացման եւ այդ ծրագրի հիմնական ծանրությունն իր ուսերին վերցրել է Արման Բաբաջանյանը, ում օրերս թույլատրել են հանդիպել եւ երկու ժամ զրուցել Նաիրի Հունանյանի հետ, չնայած վերջին 20 տարում ոչ մեկին թույլ չէին տալիս։ Իդեպ, թերթի տեղեկություններով ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանի անմիջական հանձնարարությամբ արտադատության նախարարության իրավապահներից ու բժիշկներից կազմված մի խումբ այցելել է Նաիրի Հունանյանին եւ համոզվել, որ նա առողջական լուրջ խնդիրներ ունի եւ դատաբժշկական փորձաքննություն նշանակվելու դեպքում մասնագետները նրան անմեղսունակ կճանաչեն։
Մոտ 1 միլիոն դրամ փոխքաղաքապետերին ու գլխավոր ճարտարապետին, 840 հազարական խոսնակին ու վարչության պետերին։ Հայկ Մարությանը պարգևատրումների համար 61 միլիոն դրամ է ծախսել։ Ամենաբարձր պարգևատրումը 965 հազարական դրամ ստացել են Երևանի քաղաքապետի 4 տեղակալները՝ Հրաչյա Սարգսյանը, Հայկ Սարգսյանը, Սերգեյ Հարությունյանը, Տիգրան Վիրաբյանը, Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանը, աշխատակազմի քարտուղար Վահե Խաչատրյանը։ Մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը պարգևատրվել է 840 հազար դրամով, նույն Կանգումարով պարգևատրվել է քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանը, իրավաբանական վարչության պետ Հարություն Թունյանը, հանրակրթության վարչության պետ Աննա Ստեփանյանը, այլ վարչության պետեր։ Ամենացածր պարգևատրումը 219 000 դրամ տրվել է փորձագետներին։ Ընդհանուր առմամբ քաղաքապետը պարգևատրել է 120 աշխատակցի, որի բյուջեն կազմել է 60 միլիոն 919 000 դրամ։ Հրապարակ թերթ է գրել է Հայկ Մարությանը քաղաքապետ ընտրվելիս, երկխաղաքացի էր, քաղաքապետարանի աշխատակազմից արդեն երկրորդ գործուղումն է Չեխիա, Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում հիմնարկի տնորեն Արմեն Գրիգորյան և թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն ՀՈԱԿ տնորեն Արմեն Բեգոյանը ձեր-ձեռի մեկնել են Պրահա փորձի փոխանակման։ Չեխիան այդ առումով լավագույն օրինակը չէ, բայց Հայկ Մարության և Չեխիայի կապը հայտնի է։ Քաղաքապետի կինը Չեխիայի քաղաքացի է և թափարող կենդանիների մասով հենց նա է համակարգում ՀՈԱԿ-ի գործունեությունը, աշխատանքային խորհրդակցությունները անցկացնում և այլն։ Իդեպ, այդպես էլ անհայտ մնաց Հայկ Մարությանը քաղաքապետ ընտրվելիս երկխաղաքացի էր, թե ոչ։ Չեխական կողմն ամենագաղտնապահն է այդ հարցերում, և հարցումները մնացին օդում, ասել է Երևանի ավականու անդամը։ Մարությանը չի պատրաստվում բարձրացնել աշխատավարձները, դա արվում է եռամսյակային պարգևատրումներով, սակայն քննարկվում է հունվարից աշխատավարձների բարձրացման հարցը։ Ախորժակի մեծացում, պատգամավորները եւս ցանկանում են, որ իրենց աշխատավարձը բարձրացվի, ժամանակ թերթը գրել է։ ԱԺ պատգամավորները եւս ցանկանում են, որ իրենց աշխատավարձը բարձրացվի եւ հավասարեցվի նախարարների եւ փոխնախարարների աշխատավարձերին։ Մինչեւ վերջին բարձրացումը պատգամավորի աշխատավարձը հավասար էր փոխնախարարի աշխատավարձին, իսկ հանձնաժողովի նախագահինը նախարարի աշխատավարձին։ Հիմա տարբերությունը կրկնակիից ավել է, չնայած պատգամավորները վերջին մի քանի ամիսներին 140 000 դրամ պարգևավճար են ստանում, սակայն պատգամավորները համարում են, որ անարդար է, երբ օրենսդիր իշխանության ներկայացուցիչները անհամեմատ պակաս են վարձատրվում, քան գործադիր իշխանության ներկայացուցիչները։ Մել Դալուզյանը, ում մասին վավերագրական դրամա է նկարահանվելու և որը Հայաստանի պետական բյուջեից 20 միլիոն դրամի ֆինանսավորում կստանա, տարիներ առաջ մեկնել է Հայաստանից և քաղաքական ապաստան խնդրել Նիդերլանդների իշխանություններից։ Թերթեմի տեղեկություններով կարճ ժամանակ անց սեռական կողմնորոշման պայմանավորված խտրականության և Հայաստանում պաշտպանված իրավունքներ չունենալու հիմքով Նիդերլանդները քաղաքական ապաստան են տրամադրել Մել Դալուզյանին։ Հայաստանի ազգային կինոկենտրոն ՊՕԱԿ-ը 2019 թվականի հունվարի 30-ին Հայաստանի կառավարությունից ստացել է 160 միլիոն 148 800 դրամ։ Դրամաշնոր մինչև 2020 թվականի հունվարի 31-ը ընկած ժամանակահատվածում կինո ծրագրերի իրականացման համար։ Այդ դրամաշնորից 20 միլիոն դրամ ազգային կինոկենտրոնը տրամադրել է Մել ֆիլմին։ Ֆիլմի ռեժիսորն ու սցենարիստ Իննա Սահակյանը Արմթայմս.com-ին տված հարցազրույցում պատմել է, որ սկզբում ֆիլմը կպատմի Հոլանդիայում առաջին հայացքից այլ փախստականներից ոչինչով տարբերվող զույգի մասին։ Սակայն հանդիսատեսը աստիճանաբար կբացահայտի նրանց պատմության հիմքում ընկած երանգները, անցյալի իրադարձությունները, Մելի ռեկորդակիր ծանրամարտիկ լինելը, ֆիզիկապես կին լինելը եւ այլն։ Մել ֆիլմի առանցքային թեման սիրող զույգի պատմությունը, սեռային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանելու նրանց պայքարը, միասին անցած ճանապարհը եւ այն, թե արտաքին ու ներքին ազդեցությունների տակ ինչպես են փոխվում Մելի ու ծաղիկի փոխհարաբերությունները, ասել է ռեժիսորը։ Ահա այսպիսին էր հոկտեմբերի 26-ի անցուդարձը։ Դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ մաղթում եմ անվրդով գիշեր, ինչպես նաև լուսավոր լիցքերով լեցուն կիրակի։ Ես Արեգ Գրիգն եմ, կհանդիպենք երեքշաբթի։